մենք պետական բյուջեի ծախսերի եւ եկամուտների էական ավելացում ենք նախատեսում եւ դա իհարկե կապ ունի այսօրվա հետ, որովհետեւ նախորդ շաբաթ կամ այս երկու շաբթի օրը վիճակագրության կոմիտեն հրապարակեց մայիս ամսվա եւ առաջին 5 ամիսների տնտեսական ցուցանիշները եւ պետք է արձանագրել, որ մենք ունենք բավականին լավ ցուցանիշներ, որովհետեւ մայիսի առանձին վերցրած մայիսի տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմել է 13% նախորդ տարվա մայիսի համեմատ. Եվ մենք պիտի արձանագրենք նաև շատ կարևոր մի հանգամանք, որ աճի հիմնական լոկոմոտիվներից են շինարարության ճյուղը, որի աճը մայիսի նկատմամբ կազմել է 18.1%, ծառայությունների ոլորտը, որի աճը նախորդ տարվա մայիսի նկատմամբ կազմել է 30.2%, էլեկտրաէներգիայի արտադրությունը, որի աճը կազմել է 8.2%, և արտահանման աճը, որ նախորդ տարվա համեմատ մայիսի համեմատ ավելացել է 33.7%-ով։ Իհարկե այստեղ լավ ցուցանիշների մեջ կան նաև մտահոգություն առաջացնող ցուցանիշ, մասնավորապես արդյունաբերական արտադրանքի ծավալը աճել է ընդամենը 2%, եւ իհարկե գնաճային բարձր ֆոնն է պահպանվում, որը մտահոգիչ է, բայց հնգամսյա ցուցանիշներով մենք դուրս ենք եկել երկնիշ տնտեսական աճի գոտի, որովհետեւ 5 ամսվա, այսինքն սա տնտեսական ակտիվության ցուցանիշն է, ոչ տնտեսական աճը, բայց դրանք շատ մոտ են լինում սովորաբար իրար, 5 ամսվա տվյալներով մեր տնտեսական ակտիվության ցուցանիշը կազմում է 10.2%, շինարարության ծավալի աճը 11.4%, ծառայությունների աճը 24.9%, էլեկտրաէներգիայի արտադրությունը 13.1%, արտահանման աճը 27.5%։ Իհարկե այս թվերը նաև որոշակիորեն արտահայտվում են նաև մեր բյուջետային եկամուտների հատվածում, որովհետև մենք իհարկե դեռ կիսամյակը չի ավարտվել, այսօր էլ դեռ մուտքի սպասում ենք հարկային, բայց կարող ենք ասել, որ կիսամյակի նախատեսված պլանը այս պայդրությամբ գերակատարել ենք 47 միլիարդ դրամով, այսինքն 47 միլիարդ դրամ ավել գումար ենք հավաքագրել հարկային եկամուտների մասով, քան կանխատեսել ենք, եւ ուզում եմ ընդգծել, որ նաեւ ԵԱՏՄ մաքսային հատկացումներ ունենք դեռ ստանալու մոտ 10 միլիարդից ավել, ինչեմ մոտավորապես ասում, որովհետև այս ընթացքում փոխարժեքի որոշակի տատանումներով պետք է հաշվարկվի, այսինքն մոտավորապես վստահենք, որ կիսամյակի պլանը 60 միլիարդ դրամով կգերակատարենք։ Եվ այս համատեքստում պարոն Խաչատրյանը մասնակիորեն անդրադարձավ, մենք նախատեսում ենք, իհարկե դա նաև մեր նախընտրական ծրագրի մեջ էր գրված, որ 2023 թվականի հունվարի 1-ից մենք կունենանք կենսաթոշակների բարձրացում, մենք կունենանք կենսաթոշակների բարձրացման բանաձևերի մասին առաջիկայում ավելի մասն կխոսենք, մենք կունենանք նվազագույն աշխատանքի աշխատավարձի բացացում, նախատեսում է, որ նվազագույն աշխատավարձը 68,000 դրամից կդառնա 75,000 դրամ, որը արդեն գործակիցներով կհաշվարկվի։ Շատ կարևորում եմ, որ մենք ժողովրդագրական ծրագրերի ոլորտում էլ ունենք շատ, կարծում եմ, կարևոր փոփոխություն, այդ կարևոր փոփոխությունը հետևյալն է, դուք գիտեք, որ մենք 2020 թվականին որոշում կայացրեցինք, որ գյուղական բնակավայրերում մինչև 2 տարեկան երեխայի խնամքի համար մայրերին տալիս տրամադրում ենք նպաստ, այդ թվում չաշխատողներին, իսկ աշխատող մայրերին գյուղական բնակավայրերում
կրկնակի ավելենք այդ նպաստը տրամադրում, արդեն քաղաքունում թե Երևանում սովորական դրույքով միայն աշխատողներին։ Հիմա մենք ինչ որոշման ենք հանգել։ Մենք հանգել ենք նրան, որ առաջինը, ինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափը պիտի ավելացնենք 26.800 դրամից պիտի դառնա 28.600-ից, 8-ն ու 6-ը խառնեցի, 28.600-ից պետք է դառնա 30.700։ Հաջորդը, մենք պետք է բոլոր մայրերին մինչև 2 տարեկան երեխայի խնամք տանք, այսինքն անկախ բնակավայրի քաղաքային թե գյուղական բնակավայրերից է, անկախ նրանից աշխատող է թե չաշխատող է, իսկ գյուղական բնակավայրերում աշխատողներին շարունակելու են կրկնակի չափով այդ նպաստը վճարել, ինչը նշանակում է, որ նրանք հունվարի 1-ից այդ նպաստը կստանան արդեն 61.400 դրամի չափով։ Սա կարևոր որոշում է, և նաև ուզում եմ հիշեցնել, նախկինում ժողովրդագրության ոլորտում մեր կայացրած մի շարք որոշումներ, ընդ որում այդ որոշումների մեջ երբեմն շատ հետաքրքիր հաճելի անակնկալներ են լինում, այսինքն անակնկալ չէ, բայց երբեմն մենք դա չենք արձանագրում, վերջերս օրինակ մի այդպիսի դեպքի առնչվեցի, երբ քաղաքացուց նամակ ստացա այն մասին, որ ընտանիքում եռյակ է ծնվել, 3 երեխա, և նամակագիրը հեղինակը սոցիալական պաշտպանության հարցերը բարձրացնում, և ես ուղղակի հետաքրքրվեցի, թե մենք ծրագրերով ինչ աջակցություն ենք տրամադրում, և շատ հաճելի տեսարանի ականատես եղա, որովհետև պարզվեց, որ երբ որ 3 երեխա է ծնվում միանգամից, մենք 3-ին էլ 3-րդ երեխա ենք համարում, և միանգամից այդ որոշման տրամաբանությամբ ընտանիքը ստանում է 3 միլիոն միանվակ 3 միլիոն աջակցության գումար, և բոլոր 3-րդ երեխաները ամեն ամիս 50.000 դրամ այդ նպաստն են ստանում, այնպես որ ես կարծում եմ, որ սա շատ լավ հնարավորություն է, ինչպես ասում են, հնգամյակը 1 տարում կատարելու համար, և նկատի ունեմ, նաև նախորդ մեր նիստերում առիթ եղել է խոսել ենք բնակարանի ձեռքբերման հետ կապված մեր ծրագրերի մասին, ինչը նույնպես շատ կարևոր է։ Նաև ուզում եմ արձանագրել, պարոն Խաչատրյանը ասաց, ես այսպես ինչքան հասրեցի արագ հաշվել, մենք ասցիկ, որ գիտության ֆինանսավորում 6 միլիարդ դրամով ենք ավելացնում, մենք ուզում եմ հիշեցնել, որ նախորդ, այսինքն ընթացիկ տարում մենք գիտության ֆինանսավորումը 82%-ով ավելացրել էինք, և եվս 6 միլիարդ եթե հաշվենք, եվս 20%-ով ենք ավելացնում, այսինքն ստացվում է, որ 2 տարվա մեջ մենք Հայաստանում գիտության ֆինանսավորումը ստերության կրկնապատկել ենք, և ուզում եմ հիշեցնել նաև, որ մենք ծրագիր ունենք մինչև 2026 թվականը, և ըստ էության այդ ծրագրի տրամաբանությամբ ենք առաջնորդվում, և ամենակարևոր նորությունը կարծում եմ նա է, որ մենք ըստ էության հիմա արդեն հեճուկս բոլոր հորետեսական կանխատեսումների 7% տնտեսական աճը արդեն ավելի իրատեսական ենք համարում, որովհետև ես արդեն ասացի, որ տնտեսական ակտիվության ցուցանիշը 10.2% է, բայց մեր թիրախը 7% է, և ավելի լավ է մենք առաջիկա 5 տարում տարեկան 7% ունենանք, քան թե որոշ տարիներին ավել, որոշ տարիներին պակաս, չէ՞ պարոն Խաչատրյան, դա ճիշտ եմ, չէ՞, հասկան, որ տենց ավելի ճիշտ է, և ազդակներ կան, որ մենք այդ իսկապես կարող ենք հասնել այս նպատակին, և նաև պիտի ասեմ, որ մեր առևտրաշրջանառության ցուցանիշներն են դա ցույց տալիս, որովհետև այս տարվա առաջին 5 ամիսներին պլյուս 10 օրը հունիսի մենք արձանագրում ենք, որ նախորդ տարվա համեմատ Հայաստանում առևտրաշրջանառությունը աճել է 800 միլիարդ դրամով, դա ըստ էության համարյա 2 միլիարդ դրամ է, եթե եկեք լավ 20% հանենք, ենթադրենք գնաճի հաշվին, չնայած այդքան պետք չի հանել, ինչքան հասկանում եմ, բայց սա նշանակում է, որ նախորդ տարվա համեմատ մենք
1 miliard 700 milion dolari, ես շատ նվազեցրած թվերում եմ ասում, լրացուցիչ առևտրաշրջանառություն ենք ունեցել, եթե սրան գումարում ենք նաև աշխատատեղերի աճը, աշխատավարձերի աճը, ապա կարող ենք արձանագրել, որ իրոք մենք պիտի 7% տնտեսական աճը, եթե ամեն ինչ ընթանա այս տրամաբանությամբ, պետք է հանդարտ ապահովենք, ինչը չի նշանակում, որ մեր ամենօրյա աշխատանքի մեջ կապիտալ ծախսերի որակի արագության մեջ չպետք է առանձնահատուկ ուշադիր լինենք։ Այսքանը միջնաժամկետ ծախսերի ծրագիրը, կարծում եմ, ես երեկել քննարկման ժամանակ ասացի, ինքը տենց ահագին էներգիա տվող միջնաժամկետ ծախսերի ծրագիր է, որովհետև միշտ չի, որ այդպես պատահում է, և մնում է կենտրոնանանք, առավել արդյունավետ աշխատենք, համեցեք։ Մեծ արգո պան վարչապետ, մի բան ասեմ, որ աշխատող մայրերի դեպքում ավելի բարձր է 34,000, չաշխատողների դեպքում 30,700, ընդ որում այս պահի կարգավորումներով, եթե որոշում է ծնողը դուրս գալ աշխատանքի, դադարում է նպաստը, մենք 2020-ականից շարունակելու ենք նպաստի տրամադրումը։ Այո, սա շատ կարևոր է, որպեսզի մենք նաև աջակցենք մայրերին, իմիջիայլոց մենք բանի այդ ծրագիրը կա դեռ, որ դայակների աշխատող մայրերին այդ անել ենք, հա, հիմա վերանայում ենք այդ ծրագրերը, հա, չէ, բայց հիմա ստեյության դա այդ կոնտեքստում մենք աշխատող մայրերի, գյուղական բնակավայրում աշխատող մայրերի համար կրկնապատկում ենք գումարը, եւ նրանց հնարավորություն ենք տալիս, որ օր առաջ վերադառնան աշխատանքի, որտեվ աշխատավարձ իրենց ստանան, այդ գումարով կարող են նաև դայակ վարձել եւ այլն, ինչը նշանակում է, որ ուրիշների համար էլի աշխատելու հնարավորություն է ստեղծվում։ Բայց իհարկե միջնաժամկետ ծախսերի ծրագիրը շատ ծավալուն բովանդակություն ունի, կտոր-կտոր, ինչպես պարոն Խաչատրյանը ասաց, կքննարկենք, բայց էական է արձանագրել, որ բոլոր նախարարությունների գծով մենք ծախսերի ավելացում ունենք, մի դեպքում շատ, մի դեպքում ավելի շատ, մի դեպքում մի փոքր պակաս, բայց ընդհանուր առմամբ մենք բոլոր ուղություններով ծախսերը ավելացնում ենք, եւ սա կարեւոր արձանագրում է։ Խնդրեմ, այլ դիտարկումներ կան, չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։